Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, քննարկում ենք մարդու իրավունքների պաշտպանի 2020 թվականի տարեկան հաղորդումը մարդու իրավունքների պաշտպանության վիճակի մասին։ Երբ ավարտվեց 2020 թվականի ագրեսիվ տարին, ես փորձում էի հաշվել, թե որքանով կավելանա մարդու իրավունքների պաշտպանի տարեկան հաղորդման էջերը, հաշվի առնելով այն ամբողջ մարտահրավերները, այն հարվածները, որոնք հասցվեցին մարդուն նրա իրավունքին պայմանավորված համավարակով և պատերազմով։ Եվ սա բնականաբար չէր կարող իր հետևանքները չունենալ, չարտահայտվել արձանագրություններում, չարտահայտվել օրինակ միջազգային զեկույցներում, և այսօր կա օրինակ Freedom House-ի եզեկույցը ժողովրդավարության վերաբերյալ, և այնտեղ արձանագրվում է ժողովրդավարության հետընթաց Հայաստանում։ Սա պայմանավորված է մինչ ոչ միայն ժողովրդավարության ինստիտուտների նկատմամբ հարցակումներով, այլ մենք վստահ ենք, որ ժողովրդավարության լուրջ ցուցանիշ է նաև մարդու իրավունքների վիճակը Հայաստանում։ Եվ այդ վիճակը պայմանավորված արտակարգ և ռազմական դրությամբ բազմաթիվ խնդիրներ առաջացրեց մեզ համար։ 2020 թվականի մարտի 17-ին, երբ հաստատվեց արտակարգ դրություն երկրում, սկսեցին կիրառվել սահմանափակումներ, մենք բազմիցս կառավարությանը, իշխանության մեր գործընկերներին հուշեցինք, տարբեր ամբյոններից խոսեցինք այն մասին, որ այն սահմանափակումները, որոնք դուք կիրառում եք մամուլի վրա, տեղեկատվության ազատության վրա, հավաքների իրավունքի վրա, կարող են լուրջ խնդիրներ առաջացնել, և դրանք ըստ էության այդքան էլ արդարացված չէին։ Օրինակ, արտակարգ դրություն հայտարարելուց ընդամենը 10 օրվա ընթացքում միանգամից 8 լրատվամիջոց հայտնվեց ոստիկանության ուշադրության կենտրոնում և տուգանվեց։ Ինձ նույնիսկ չտրամադրեցին այդ լրատվամիջոցների անվանումները, որ ես հասկանայի, արդյոք խտրական մոտեցում եղել է, թե ոչ, բայց մենք հետագայում նաև ականատես եղանք, որ օրինակ որոշ լրատվամիջոցների հեռուստատաղավարներ չարդարացված մուտք գործեցին ոստիկաններ և շոուներ կազմակերպեցին։ Արդյոք սա ճիշտ էր, արդարացված էր, թե ոչ, մենք այսօր կարող ենք ասել, որ ոչ։ Ոստիկանական գործողությունները բերմայի ենթարկելու հետ կապված, առհասարակ սխալ էր սահմանափակել, բացարձակ սահմանափակել հավաքները, որովհետև ըստ էությամբ ինչ կատարվեց, արտակարգ դրությամբ դրանք սահմանափակված էին, բայց այնուամենայնիվ տեղի էին ունենում, հակառակը լինում էր քաղաքացիների և ոստիկանության միջև բախումներ, և այդ ժամանակ առողջության վտանգ էր սպառնում թե ոստիկաններին և թե այդ քաղաքացիներին։ Առհասարակ արտակարգ նման ճգնաժամային իրողությունները միշտ բացահայտում են կառավարման համակարգի և իշխանության կարողությունները, թե որքանով է իշխանությունը տրվում գայթակղությանը գնալ կորց սահմանափակումների ճանապարհով, թե փնտրել օրինակ ճկուն լուծումներ, որոնք չվնասեն ոչ պետության հեղինակությանը, ոչ մարդու իրավունքների պաշտպանությանը և ոչ էլ առհասարակ հասարակության համերաշխությանը։ Անվտանգության խնդիրների հետ կապված, ինչու ենք մենք, ես անձամբ Սյունիքի վերաբերյալ անվտանգության բոլոր խնդիրներին, դրանց վերաբերյալ բարձրացված հարցերին ավելի շատ վստահությամբ մոտենում այս զեկույցում արտացոլված փաստերին, որովհետև ելնելով քաղաքական իրադրությունից, տարբեր շահարկումների է ենթարկվում անվտանգությունը Սյունիքում, բայց այս զեկույցի մեջ առանցքը ոչ թե քաղաքականությունն է, այլ մարդն է և նրա իրավունքը։ Եվ այստեղ է, որ մենք կարողանում ենք օբյեկտիվ պատկերացում կազմել, թե ինչպիսին է վիճակը Սյունիքում, իսկ վիճակը մեր նոր սահմանամերձ համայնքներում բնականաբար լավ չէ, որովհետև այսօր նույնիսկ մարդիկ մտածում են, եթե շարունակեն մնալ ապրել այդ համայնքում, պաշտպանել իրենց համայնքը տարբեր միջոցներով, նույնիսկ եթե պետությունը արդեն չի կարողանում նորմալ անվտանգությունն ապահովել այդ համայնքի, արդյոք իրենք կարող են այդտեղ ընտանիք կազմել։ Կարմի Սյունեցի երիտասարդ հարցազրույց էր տվել և ասում էր, ով ինձ աղջիկ կտա այս համայնքում, այս իրավիճակում, որում մենք գտնվում ենք։ Խնդիրները շատ խորն են, և այդ խնդիրների ուսումնասիրության համար այս զեկույցը բավականին լավ
նյութը, որպեսզի մենք կարողանանք ամբողջական պատկեր կազմել։ Ես ուզում եմ խոսել նաև զեկույցում բարձրացված շատ այլ հարցերի մասին և նկատել եմ ուսումնասիրելով թե 2019 թվականի զեկույցը և թե 2020 թվականի զեկույցը, ես նկատել եմ, որ շատ բարձրացված հարցեր, որոնք օրինակ տեղ են գտել 2019 թվականում, կան նաև 2020 թվականի զեկույցի մեջ։ Եվ դա խոսում է մի բանի մասին, որ պետությունը, կառավարման համակարգը, կառավարող ուժը անհաղորդ է առհասարակ այս զեկույցով ներկայացված առաջարկներին և լուծումներին, որովհետև բազմաթիվ խնդիրներ չեն լուծվում։ Բայց ես հակառակ միտումն եմ տեսնում նաև, որ օրինակ կարող են նախագիծ բերել և որոշել, որ մարդու իրավունքների պաշտպանի ֆինանսական երաշխիքները պետք է հանել։ Սա ինձ համար անտրամաբանական վարքագիծ է։ Բարեբախտաբար թե միջազգային կառույցների ճնշումների տակ և թե ներքին քաղաքական համակարգում բազմաթիվ հորդորներից հետո այդ նախագիծը ազգային ժողովից հեռացվեց։ Բայց դրանով ես կարծում եմ, փորձում էին մեծ վնաս հասցնել պաշտպանի հեղինակությանը։ Ես վստահ եմ, բոլորն էլ ուրախանում են, երբ պաշտպանը զեկույցներ է գրում և ուղարկում միջազգային կառույցներ։ Բայց մի րոպե անգամ այդ նախագիծը բերելիս այս ազգային ժողով չեն մտածել, որ կարող է այդ զեկույցներ գրելու ընթացակարգերին պաշտպանի կողմից վնաս տան։ Ես նկատում եմ նաև այլ երևույթներ, որոնք հիմք են տալիս ասելու, որ պաշտպանի հեղինակությանը նաև Հայաստանում կարող են որոշ պաշտոնյաներ վնաս տալ։ Օրինակ սոցիալական ցանցերում անել հայտարարություններ, անպատասխանատու հայտարարություններ, և մարդու իրավունքների պաշտպանը իր բան ու գործը թողած դիմի դատախազություն իր պաշտպանի իրավունքները պաշտպանելու, իր գործունեությունը պաշտպանելու համար։ Սոցիալական ցանցերում վիրավորում են պաշտպանին, սպառնում են, ոչ հարգալից վերաբերմունք են ցույց տալիս, նույնիսկ հարցակումները ուղեկցվում են պաշտոնից հեռացնելու գործընթաց սկսելու հայտարարություններով։ Սա ես մեջբերում եմ պաշտպանի հայտարարությամբ։ Եվ տարօրինակն այն է, որ սա տեղի է ունենում այն ժամանակ, երբ պաշտպանը զբաղվում է Սյունիքի անվտանգության խնդիրներով։ Այս հարցակումները կապված են պաշտպանի այն հայտարարությունների հետ, որոնք վերաբերում են ՀՀ սահմանների որոշման գործընթացում, մարդու իրավունքների խախտումներին, ՀՀ Սյունիքի մարզում ադրբեջանական զինվորականների հայտնվելուն, քաղաքացիական բնակիչների նկատմամբ ադրբեջանական սադրանքներին։ Միևնույն ժամանակ պաշտպանի, Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի դեմ արշավը սկսում ադրբեջանական մեդիան։ Եվ ինձ վերջերս ստանդներիցս մեկը հարց տվեց. Ինչով է պայմանավորված, որ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի դեմ արշավ են իրականացնում միաժամանակ թե իշխանության պաշտոնյաները և թե ադրբեջանական մեդիան։ Դուք այդ հարցի պատասխանը հարգելի գործընկերներ ունեք, օրինակ ես չկարողացա պատասխանել։ Կարող էի ենթադրություններ անել, բայց ես կարծում եմ, որ սա շատ լուրջ մտահոգվելու տեղիք պետք է տա ձեզ։ Եվ, պարոն Թաթոյան, ես ևս մեկ բան եմ նկատել զեկույցում, այն, որ բավականաչափ ավելացել են Երևանի քաղաքապետարանի կողմից բողոքները և համայնքապետարանների կողմից բողոքները։ Արդեն երկու անգամ 2019 թվականի և 2020 թվականի բյուջեում ես առաջարկել էի, որպեսզի գոնե մեկ հաստիկ ձեզ տրամադրեմ պաշտպանի գրասենյակին, որպեսզի այդ մեկ հաստիքը կարողանա իրականացնել այս աշխատանքը կապված տիմերի հետ և տիմերում մարդու իրավունքների խախտումներին, որովհետև ձեր վիճակագրությունները բողոքի թվով ապացուցում է այն, որ այն տարեց տարի աճում է։ Բայց ես կարծում եմ, որ զուր էին այդ ջանքերը ձեզ մեկ հաստիկ տրամադրելու այն բոլոր հորդորների իշխանությանը, որտեղ նույնիսկ ձեզնից այսօր ձեր ծառայողական մեքենաներն են, չէ՞, վերցրել, որով ձեր արագարձագանքման խմբերը տարբեր այցեր են կատարում հիմնարկներ և տարբեր խնդիրներ են բարձրացնում։ Սա է վերաբերմունքը Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանին, որը իրականացնում է գրեթե այնքան աշխատանք, որքան որ կառավարությունը երկու տարում կերազեր իրականացներ։ Շնորհակալություն։